Բանացային են դարձյալ գողջուն ենք ձեզ հարկելի ուղղընթիրներ, ցեզի հետ ենք ներգայացնելու ընդրական քրոնիկ հայտակիրը։ Ներու եւ 77-ը սնդուկներու ջամփով այսօր արաբոդյան գանուխ ժամերենը սկսյալ երեսփոխանական ընդրությունները ընդածկարին արդերգրիլի բանանցիներու ջամփով արտարև Բեյրութի ժամով արաբոդյան ժամը 5:30-ը սկսյալ եւ մինչեւ երեգոյան 8 ընդրություններուն համար իրենց թռները բացին Իրանի, Օմանի, Սեուդական Արաբիո, Քաթարի, Քուեյթի, Սուրիո, Բահրեյնի, Հորդանանի, Իրաքի եւ Եգիպտոսի լիբանանյան դիվանագիտական ներգայացությունները համապատասխան տեսպանադուներու եւ հյուպատոսարաններու մեջ ընդրություններ գազմագերբելու համար։ Իսկ այս առիթով այժմ մենք ուղագիորեն պիտի զրուցենք Քուեյթի պատասխանատու մարմինի ներկայացուցիչ Հակոբ Մելքիսեթյանի հետ, եւ որուն հետ զումի ջամփով մեր զրույցին ընթացքին բնականաբար պիտի խոսենք Քուեյթի մեջ ընթացքած լիբանանյան երեսփոխանական ընդրություններու ընթացքին եւ ընդհանուր մթնոլորտին մասին։ Բարև ձեզ։ Բարև ինձ, ինչպես եք, լավ եք։ Լավ ենք, ձեր վարձը գադար, դուք ալ այսօր լիբանանցի հոգեբանությամբ եւ դրամատրվածությամբ լծված եք կորձի։ Արդյոք ինչպիսի մթնոլորտ մը գդիրե այսօր Քուեյթի մեջ ընդհանրապես եւ լիբանանյան կամ լիբանանահայերու գետրոններու մեջ հատկապես։ Բարև ձեզ բոլորին։ Ուրեմն Քուեյթի մեջ մենք սկիզբին ինչ որ խոսելու մեջ ասիկ լիբանանցիի պես մենք իրականության մեջ այդպես արազենք, որ միջին արևելքի մեր ներգայացիչը դիտելա ինչ որ խորհրդարանի մեջ դիտելա ձեր մոտ իրականությունը այն է, որ միջին արևելքի մեջ միակ ներգայացիչը, որ ունին խորհրդարանի մեջ, այդ այլ լիբանանի մեջ է, եւ այդ մեզի հիվարդություն կպատճառի, այդ է որ խանդավառությունը բարձր է։ Եթե մեկ բարդականություն ունի այսօր, մեկ բարդականությունները մեկն է, այդ այլ խորհրդարանի մեջ անպայման ներգայացություն ունենալն է։ Մենք կհասկանանք ձեր նշել, որ մենք ունենք հայասկի ներգայացուցիչներ խորհրդարանեն ներս, սակայն ձեր գարձիկով ինչու հատկապես կարևոր է լիբանանի խորհրդարանական ընդրության մասնակցությունը եւ ինչպիսի աշխատին եւ մասնակցին այս գործընթացին։ Մենք արդեն եղավ մեուգես երկու ամիսի մեջ բավական աշխատանք դարձենք, մեկ մաս մեր դիպանանայությունը արդեն արձանագրված է տեսպանադան, դիպանանի տեսպանադան մեջ, իրենց անունը Քուեյթի, անշուշտ Քուեյթի դիպանանյան տեսպանադան մեջ, եւ մեկ մաս բիդի ներգայանան անդեր դիպանան բիդի մեկնին ամսուն 14-ին սկսյալ, արդեն իսկ այսօրվն է սկսան մեր հայերեն մասնակցել 6-7-ը 8-ի 3 թվականներում ընթացքին՝ պիտի երթան տեսպանատունը եւ հայության մեր բլոկից այնը պիտի տան։ Այդ էր մեր աշխատանքը։ Իսկ ընդհանուր մթնոլորտը ինչպես կգնահատեք, արդյոք խանդավառություն մգա կամ դարբեր Երուսեր մը կնկատեք այսօր, դրված լալով, որ ցեր մոտ շապատավերջի արձագուրդի օրն է այսօր եւ մարդիկ փոխանակ իրենց սովորական հանգիստը առնելու այս պարակային ցեր եւ լիբանանահայերուն անոնք լծված են աշխատանքի, ինչպես է ընդհանուր մթնոլորտը։ Չէ, մեր կոբ իրականության մեջ գիտակցությունը բարձր է եւ խանդավառությունը բարձր է նույնպես։ Եմանամատ այսօր ուրբաթելալով, այո, մեր ասենք սապատավերջն է, եւ նախընտրեն, որ ուրբաթի օրերին եւ կարող է որ չգնան ցինքորձը ցիկելով եւ տեսմանադուն երթալ։ Չէ, այսօր արդեն բավական գավերը հաստատած ենք եւ իրենք արդեն ջամփու վրա մեկ մաս ինչ որ իրացանող կապեն կարդունե։ Մենք շնորհակալություն պիտի հայտնենք, չենք ուզեր ձեր ժամանակեն ավելի խլել, գիտնալով, որ այսօր դուք կերս բաց պիտի լակ, եւ մեր ուղընթիրներուն պիտի հիշեցնենք, որ զումի ջամփով մեր խոսակիցներ Քուեյթեն պատասխանատու մարմինի ներկայացուցիչ Հակոբ Մելքիսեթյանը ձեր վարձ կգադար եւ բարի երձեզի։
Շնորհակալություն գիտի։ Բարսենի դեր։ Նմանապես։ Շարունակելով մեր ընդրական քրոնիկ ընթացիկ հայտակիրը, հայտնենք, որ արդեն քանի մժամեր անցած են արդերգրի լիբանանցիներու երեսփոխանական ընդրություներու քվեարկության մեկնարգեն։ Արդաքին գործոց նախարարության արդերգրի լիբանանցիներու բաժանմունքի դնորեն Հեդի Հեշեմ այս առիթով գոչ ուղեց քվեարկող լիբանանցիներուն հետևելու նախարարության կողմէ դրված համապատասխան թելադրանքներուն եւ ցուցմունքներուն։ Ան նաեւ հագիրջ գերբով ներկայացուց ցարդ գոյացած դվյալները արդերգրի լիբանանցիներու ընդրություներու առաջին հանգրվանին վերաբերյալ եւ որոնց հիմամբ մինչեւ ժամը 11-ի ծրությամբ համեմատությունը գազմած է 15.56։ Այլապես ընդհանուր պատկերը դալու համար հայտնենք, որ Թեհրանի մեջ լիբանանի տեսպանադան դվյալներով ցարդ կվեարկած են 209 քաղաքացիներ, իսկ Կատարի տեսպանադան բարակային 574, Քուեյթի մեջ 408, Հորդանան 37, Բահրեյն 47, Դամասկոս 72, Ռիադ տեսպանադան բարակային 679, իսկ Ջադեի հյուպատոսարանի բարակային 347, Օման 100, իսկ Բաղդադի բարակային տեսպանադունը 5, իսկ հյուպատոսարանը 3։ Հայտնենք, որ ցարդ ընդրողներու մեծակույն համեմատությունը եղած է Թեհրանի մեջ, այսինքն ընդրուելու իրավունք ունեցող լիբանանցիներու քրանցված լիբանանցիներու ցիվին 39.5 նվազ համեմատությունը, ինչպես որ նկատեցիք, արձանագրված է Բաղդադի մեջ։ Ներքին գործոց և քաղաքապետարաններու հարցերու նախարար Բեսեմ Մաուլավի այցելեց արդաքին գործոց նախարարության գետրոնադեղի, ուր անձամբ ըստուկեց ընթացող աշխատանքները կապված երեսփոխանական ընդրություններու առաջին հանգրվանին։ Մյուս կողմէ Մաուլավի արդաքին գործոց նախարարութենեն հանդես գալով հայտարարությամբ ասաց, որ ընդրություններուն կապված ապահովական մտավախություններ գոյություն չունին։ Ան նաև նշեց, որ արդերգրի մեջ քվեարկության համեմատությունը են արձանագրված։ Իսկ ընթացիկ լուրերու ձիրեմներս Հյուսիսի երկրորդ ընդրաշրջանին Տրիպոլի, Դնիե եւ Մնիեի շրջաններուն Սյունի աթորի տեգնաձու Մոհամմեդ Ջաբարա, որ ընդգրկված էր փոփոխության արշալույսը ընդրացանգին մեջ, հայտարարեց, որ գքաշվի ընդրաբայկարեն։ Հարգելի ուղդիրներ, առայժմ այսքան, շնորհակալություն կհայտնենք ձեր ուղդրության համար։ Վանացայն են ցեզի հետ էինք ընդրական քրոնիկ հայտակիրով։